Քոր աշքն ամենուր ուղերձների շարք։ Աստված ուզում է, որ դու ազատ լինես։ Այսօրվա ուղերձը կազմված է Աստվածաշնչյան հատվածների հիման վրա կառուցված և քեզ ուղղված Տեր Աստծու ուղղակի խոսքից։ Սիրելի բարեկամ, գուցե քեզ համար տարօրինակ թվա Տեր Աստծու անունից քեզ ուղղված այս խոսքը, սակայն խորհուրդ եմ տալիս ժամանակ տրամադրել և ընթերցել վերջում բերված Աստվածաշնչյան հղումները, որոնց հիման վրա կառուցվել է ուղիղ խոսքը, և համոզվել, որ դրանք Տեր Աստծու խոսքերն են, ուղված իր սիրելի զավակին, որ դու ես։ Իմ սիրելի զավակ, ես ուզում եմ, որ դու ազատ լինես, որպեսզի ապրես այն կյանքը, որ ես եմ պատրաստել քեզ համար։ Ես ուզում եմ, քո բոլոր քայլերը առաջնորդվեն իմ շնորհքով և իմ հոգով։ Ես ուզում եմ, որ քո էությունը լցվի իմ կյանքով և իմ ուրախությամբ։ Ես ուզում եմ, որ դու ազատ լինես ամեն տեսակ ծանրություններից ու ճնշումներից, բայց դու պետք է իմանաս, որ ամեն անգամ, երբ չես ներում մարդկանց, դու հեռանում ես իմ բնույթից, դու հեռանում ես ինձնից, քանի որ ես ներող, գթասիրտ և բազմողորմ Աստված եմ։ Ժամանակն անցնում է, իսկ դու շարունակում ես ապրել քո վատ հիշողությունների մեջ, դրանք շարունակում են ցավեցնել, դառնեցնել քեզ, քեզնից խլել այն ամեն օրհնությունները, որոնք ես եմ քեզ համար պատրաստել։ Ես ուզում եմ քեզ ազատել չներելու կապանքներից, ես ուզում եմ սովորեցնել քեզ ինչպես ներել, ուզում եմ օգնել քեզ մոռանալու այն ցավը, որ մարդիկ են քեզ պատճառել իրենց խոսքերով, իրենց պահվածքով ու վերաբերմունքով։ Ես սիրում եմ քեզ և ուզում եմ իմ զավակին ազատ տեսնել ամեն տեսակ վրդովմունքից, ցավից, զայրույթից, դառնությունից և վրեժխնդրությունից։ Ես ուզում եմ վերականգնել քեզ ու բժշկել քո վերքերը, թող ցավդ ու դառնությունդ իմ որդու խաչի առջև, քո չներելու խնդիրը դիր իմ ձեռքերի մեջ, խնդրիր ինձ, որ օգնեմ քեզ, որ բարձրացնեմ ու զորացնեմ քեզ, ես այստեղ եմ, քո կողքին, քեզ այնքան մոտ։ Ինձ հետ միասին դու կարող ես անել դա, իմ օգնությամբ աններելին ներելը այլևս անհնարին մի բան չէ, ես ուզում եմ քեզ ազատություն պարգևել։ Աստվածաշնչյան հատվածները, որոնց հիմքի վրա կազմվել է վերաբերված խոսքը, հետևյալն են. Մատթեոսի ավետարան 5-րդ գլուխ 44-րդ խոսք, Մատթեոսի ավետարան 6-րդ գլուխ 12-րդ խոսք, 3-րդ Սաղմոսի 3-րդ խոսքը և 116-րդ Սաղմոսի առաջին 8 խոսքերը։ Հիշիր, որ դու Աստծու հրաշքն ես և Աստված սիրում է քեզ, շնորհակալ եմ, որ դու կաս, սիրով և աղոթքով, Արման Մանուկյան։